Ես բացառում եմ իրենց հաղթանակը, բայց ամեն դեպքում, եթե սցենարն ենք հիմա քննարկում, ես հենց քարոզարշավի սկսելուց առաջին իմ հարցազրույցում ասել եմ, անմիջապես լինելու է հարձակում Վեհարանի վրա, Նիկոլ Փաշինյանը լուծելու է իր քաղաքական խնդիրները, գնալու է դեպի 26 թվականի ազգային ժողովի ընտրություն այն տրամաբանությամբ, որ ժողովրդի մեջ մենք ունենք վստահություն։ Ես կարծում եմ Վաղարշապատցին այս անվերջ պարտությունների շղթային վերջ է դնելու, վերջ է դնելու իր քվեարկությամբ, անվերջ այս նսեմացնող շղթային, երբ ամբողջ ազգով տարիներով եւ արտերկրում ապրող մեր ընկերները եւ Հայաստանի Հանրապետության մեր ապրող մեր բնակչությունը, մեր ժողովուրդը գլուխը կախ նսեմացած ապրում ենք։ Վաղարշապատցին շատ լավ հասկանում է, որ իր մեկ քվեն կարող է վերջ դնել այս ամեն ինչին։ Վստահ եմ, որ 16-ի երեկոյան մենք տեսնելու ենք առանց ՔՊ-ի Վաղարշապատ։